Բարև բոլորին, դուք գտնվում եք Diagnostica.am YouTube կանալիքում, ձեր հետելի ես եմ Աշոտը։ Վերջապես Հայաստանում մեկնարկեց Drag Racing-ի առաջնության առաջին փուլը, հույս ունեմ այդ փուլերը շատ կլինեն, ու մենք մեր թիմով գնացինք մասնակցեցինք այդ առաջնությանը։ Հերթով գնանք, որ ոչ մի բան բաց չթողեմ, ուզում եմ ձեզ պատմեմ, թե ոնց ընթացավ, ոնց պատրաստվեցինք, ինչ ռեզուլտատներ տվեցինք, ինչի հասանք, ինչ չստացվեց, նենց որ բաժանորդագրվում եք էջին, կոմենտներում կգրեք, որ ավտոնը ամենաշատը ձեր դուր է եկել ու լայքերը չենք մոռանում դնենք։ Այս անգամ մենք անցած տարիների համեմատ շատ ավելի լուրջ էինք պատրաստվել Drag Racing-ին, սենց ասած թեմայի մեջ էինք լրիվ մտե, մայկեք էինք առե, մեր լոգոներով դրոշներ էինք սարքե, ավտոները սաղ նակլեյքեք էինք խփել մեր լոգոներով, սաղ ավտոները մաքսիմալ պատրաստել էինք, որ այդ օրը լավ ռեզուլտատներ ցույց տայինք, բայց նու Հայաստանում քանի որ սենց ասեմ չկա կոնկրետ Drag Racing-ի համար նախատեսված տարածք, այդ ամեն ինչը միշտ մի քիչ կարնաշփոթ, մի քիչ խանգարող հանգամանքները շատ են լինում, ու այդ բացի կազմակերպչականը կան շատ խանգարող հանգամանքներ, որոնք իրոք բարդացնում են թե կազմակերպիչների գործը, թե մասնակիցների գործը, որովհետև հասարակ այդ տարածք չլինելու պատճառով շատ հանդիսատեսներ պրոստ է սենց մտնում են տարասի մեջ, կամ չգիտեմ, զայզդից առաջ տենում ես կովա դեմովը տանցնում, այդ իհարկե ուղակի տարածքի բացակայության խնդիրն է, վստահ եմ, որ կազմակերպիչներն էլ ուզում են, որ այդ միջոցառումը լավ անցնի, լավ կազմակերպեն, բայց խանգարող հանգամանքները նորից եմ ասում շատ են, բոլորին հարգում սիրում եմ, անձամբ ոչ մեկի հետ խնդիր չունեմ, բայց կոնկրետ Արսենի բացակայությունը ինձ թվում է այս Drag Racing-ի ժամանակ երևաց։ Սկսենք ամենափոքր դասից, անցնենք առաջ։ Նախ մենք եկել էինք 8-ից 10 մեքենայով, հստակ չեմ կարող հիշեմ, ու 2 լիտրանոց մոտորները մեր մոտ բավականին շատ էին, ասեմ թե տարածքից էր, որովհետև ճանապարհը հարթ չէր, ուղիղ չէր, թե եղանակից էր, ես այդ մեր տղեկի թվերից գող չեմ, բայց ոչ թե իրանցից գող չեմ, այլ գող չեմ ընդհանուր այդ դասում եղած բոլոր մեքենաների թվից, այսինքն այն մեքենաները, որոնք որ ուրիշ եղանակային պայմաններում, ուրիշ տարածքում քշվում էին, օրինակի համար 13.5 վայրկյան կվոտերը, այդտեղ գնում էին 15 վայրկյան, այդ ուղղակի շատ մեծ թիվ է էլի կվոտերի համար, հենց որ եթե այդ ամեն ինչը հաշվի առնենք, մեր տղեկը, հենց նույն ինքը Իսոյանը, քշեց 14.7 վայրկյան, ինչը որ այդ օրվա ցուցանիշների մեջ բավականին լավ թիվ էր, 2 լիտրանոց շարժիչների մեջ մեր փորձը բավականին շատ է, ու սաղ մեքենաները, որոնք որ մենք ծրագիր էինք առել, հզորացրել էինք, այդ օրը պլյուս մինուս այդ կարգի թվեր ցույց տվեցին, ինչը որ ու ստաբիլ պրիտոմ, այսինքն 3 զայզն էլ նույն ձևի թիվ ցույց տվեցին, իսկ ստաբիլությունը այդ որակի մասին է խոսում, կարամ սենց հստակ ու պարզ ասեմ, ինչևից է կոնկրետ այդ դասում, որտեղ մասնակցում էին մեր 2 լիտրանոց տուրբո շարժիչներով BMW-ները, մենք մրցանակային տեղ չունեցանք, որովհետև կոնկրետ այդ դասում մասնակցում էր E46 M3, E36 ինչ-որ տենց ստրոկեր մատորով հետաքրքիր ավտո, մենք չէինք եկել տենց սաղ մրցանակային տեղերը տանելու, բնականաբար եկել էինք հենց առաջին հերթին մենք մեր ռեզուլտատները լավացնելու, մեր թվերը ցույց տալու ու ասելու, որ մենք իրոք կարում ենք այդ մեքենաները նորմալ հզորացնենք ու լուրջ ռեզուլտատ ցույց տանք, իսկ այդ ինձ թվում է արդեն ապացուցվեց համեմատելով մյուս ավտոների գնալը ու մեր ավտոների գնալը, այնպես որ ես այդ առումով գոհ եմ, հաշվի առնելով ասում եմ, որ այդ օրը սաղի թվերը վատն էին։ Հոգնա աղբեր, 2 լիտրանոցների դասը վերջացավ ու եկավ ամենահետաքրքիր դասը, նույնտեղ արանքում էլի մի 2 դաս կային, բայց քիչ մեքենաներով, ու եկավ այն դասը, որտեղ մասնակցում էին իմ ու մեր թմի գրիքի F30-ը, որը որ 340-ն է, B58 մատորով, այդ ավտոյի հետ սաղաց ծանոթ եք, արդեն երևի հոգնել եք լսելուց այդ ավտոյի մասին, որովհետև իրոք շատ-շատ ենք վիդեոների մեջ իրան ցույց տալիս, բայց
Ասեմ, որ դա էլի վերջը չի, էլի եք վիդեոներ տենալու այդ ավտոյի մասնակցությամբ, որովհետև պլաներում դեռ կա լիքը փոփոխություններ անելու այդ ավտոյի վրա։ Այդ ժամանակ, երբ որ մենք արդեն պետք է այդ մեքենաներով մրցեինք իրար հետ ու լավագույն թիվ ցույց տայինք, որոշվեր թե ում թիվն է ավելի լավը, մի խոսքով տենց մրցանակային տեղերը որոշեին, սվետաֆորները փչացան։ Ու ինչա լինում այդ ժամանակ, ընդհանրապես այդ ժամանակ աշխարհում ընդունված կանոնադրությամբ արվում է ժիրիբիովկա, այսինքն թղթերի վրա համարներ են գրում, քաշում են, որը ում հետ զույգ ընկավ իրար հետ են քշում ու տենց մի խոսքով բարձ այն ստվում է բոլորին։ Մեր դեպքում ժիրիբիովկա չարեցին, ուղղակի ասեցին ով ում հետ կանգնում է, տենց պատահական կանգնեք, ոբշեմ, ու քշեք։ Նու հետո արդեն մյուս փուլի ժամանակ ժիրիբիովկա արեցին արդեն։ Համենայն դեպս ես իմ 540-ով կանգնեցի Հարութի 440-ի հետ։ Հարութը մեր շատ լավ ընկերն է, ով զբաղվում է Eli Chip Tuning-ով, ու ասեմ ոչ միայն BMW-ների, ինքը զբաղվում է ցանկացած մեքենայի chip tuning-ով։ Էսի, սենց ասեմ, աշխարհում չկա սենց բան, որ ինչ-որ մեկը իր կոնկուրենտին գովազդի։ Ես փոքր չգիտեմ ոնց է ստակես դու զգալու։ Նորից եմ ասում, Հարութը մեր շատ լավ ընկերն է ու շատ լավ գործանող, սենց ասեմ։ Ես կանգնում եմ իր ծրագրավորած, իր սարքած շատ չար 440-ի հետ։ Նու բնականաբար իմ ավտոն էլ է այդ վաղ արդեն շատ չար ծրագրով։ Ես պատրաստվում եմ, ստեղ էսա կադրները կտենակ, ոնց է առանց DSC-ն անջատելու փոկվում եմ տեղից ու երբ որ մենք քշելով գնում ենք, իմ DSC-ի լույսը սկսում է թարթել, անտիզանոսը, ու Հարութը այդ ժամանակ անցնում է ինձ։ Մի խոսքով կոնկրետ այդ տարածքում, այդ տրեկի վրա, սենց ասած, պետք էր DSC-ն անջատած քշել, ու ես չէի անջատել ու իմոտ սկսեց DSC-ի լույսը թարթել, Հարութը այդ պահին արդեն, երբ որ իմ DSC-ի լույսը թարթեց, մեքենաս արդեն հզորությունը կորցրեց ու Հարութը անցավ։ Ու որ ճիշտն ասեմ, շատ սպորնի ավտոներ էին ու ես չգիտեի էլ դաժե կկրեմ, թե կկրվեմ։ Հասանք ֆինիշ, որոշեցի, որ մյուս ստարտի ժամանակ անջատեմ DSC-ն։ Անջատեցի DSC-ն ու բնականաբար եթե արդեն կրվեի միատել Հարութին ու այդ առաջնությունից դուրս էի մնում։ Այնպես որ կորցնելու բան էլ չունեի, DSC-ն անջատեցի, ակերես տակցրեցի ու ստարտ արեցինք, ու Հարութի մեքենայի հետ ինչ-որ մի բան եղավ, ինքը չկարեցավ ստարտ անի, դարավ հաշիվը 1-1։ Երրորդ ամենայն, որ լարված Զայեզդը, նորից էլի DSC-ն անջատած քշեցինք, երկուսս պոկվանք, բայց իմ ավտոն ավելի ուժեղ գտնվեց այդտեղ, ու սենց ասեմ, միանշանակ պարզ հայտարարում եմ, որ Հարութը հաստատ եթե լավ չի, ինձնից վատ շոֆերել չի, այսինքն իր փորձը շատ մեծ է ու լավ շոֆերը։ Բացառում ենք շոֆերի ֆակտորը, զուտ իր մոտ էլ էր, ինձ թվում է նույն սիտուացիան, ոնց որ ես, որ չէի հաշվի առել կլեն կամ պակրիշկեքի հետ կապված ինչ-որ խնդիր, մի խոսքով այս Զայեզդի մեջ հաղթեցի ես, ու քանի որ տենց օլիմպիական ձևով ենք անում, պարտվողը դուրս է մնում, հաղթողը անցնում է մյուս զույգերից ինչ-որ մեկի հաղթողի հետ քշելու։ Ես կանգնում եմ արդեն M6-ի հետ, ասեմ, որ M6-ի հզորությունը պլյուս մինուս 750-ի է, եթե չեմ սխալվում, շատ հզոր մեքենա, ու այդ մեքենան հենց առաջին Զայեզդից քշում ենք, ես ֆալշ ստարտ եմ անում, իր մոտ կարոպկի հետ կապված ինչ-որ շուտ աս կորուստ փոխում կամ ինչ-որ մի բան են չի լինում, չեմ կարա կոնկրետ ասեմ, ես անցնում եմ, բայց քանի որ ֆալշ ստարտ էր, Զայեզդը պետք էր սենց դրանց կրկնել։ Երկու նորից Զայեզդ ենք անում, երկուսն էլ M6-ի մեքենային անցնում է, բայց շատ մոտիկ ֆինիշին ու շատ քիչ դիստանցիայով։ Ես այդ օրը հենց այդտեղ կոնկրետ դրագիով չափում եմ իմ ավտոյի կվոտերը ու իմ ավտոյի կվոտերը 12.4 է լինում, իսկ երբ որ մենք դրանից մի օր առաջ չափում էինք, 12.1 էր կվոտերը։ Ու մի խոսքով ես էլի գոհ եմ, որովհետև մյուս մեքենաները իմ կարծիքով ավելի վատ ցուցանիշեր էին տալիս, քան մի օր առաջ։ Կոնկրետ Գրիգի F30-ի դեպքում, Գրիգը սկզբից ընկավ մեր շատ լավ ընկեր, մեր թիմի անդամելի Սիրակի հետ,
Սիրակի Z4-ը M40i, իդեպ ուղակի stage 2 plus-ը արած, ոչ մի custom-ի ծրագիր մեջը չկա, իսկ մեր F30-ը ու G30-ը սա custom-ի Nastroy-ը արած ծրագրերով էին քշվում, ասեմ ավելին, մեծ մասը բենզաբակի Spirit էր, ով չգիտի, ասեմ, որ մենք քշում էինք E40, մեկ էլ E50 վառելիքներով, այսինքն 40 ու 50%-ը Spirit էր, գրիկի մեքենայինը 40% էր Spirit, իմ մեքենայինը 50% էր Spirit։ Իսկ գրիկի մեքենան այդ օրը ցույց տվեց կվոտերը 12.8, ինչը որ շատ վատ թիվ էր, որովհետև մենք հենց այդ մի օր առաջ լուսաբացին չափեցինք ու գրիկի մեքենայով ստացանք 11.9, ասեմ ինչի տենց եղավ, որովհետև գրիկի ակերը այդ կլեի վրա սենց ասած չաշկատեցին ու ինքը չէր կարում տեղից նորմալ ստարտ անել, որ անում էր դաժե մինչև երրորդ սկորուստ, իր մոտ մեքենան ճռում էր ու չէր կարում, մի խոսքով շատ թեժ պայքարում սենց ասած, այն որ քիթ-քթի գնում էին ուրիշ 440-ի հետ, որը որ շատ հզոր ավտո է իրականում, հովոին բարևներ, մի խոսքով պարտվեց 440-ին ու ինքն էլ դուրս մնաց առաջնությունից, մրցանակային տեղ այդ դասում ունեցանք մեր E60-ը, ինչը որ անկեղծ չենք էլ սպասում, բայց քանի որ օլիմպիական ձևով անցկացվեց այդ դասի առաջնությունը, մեր վասը ընկավ 3-րդ տեղ, որովհետև իր սապերնիկներին կարացավ անցնի, մի խոսքով այդ դասում առաջի տեղ ընկավ M6-ը, 2-րդ տեղ Հովոյի 440-ը, 3-րդ տեղ մեր վասի E60-ը։ Տաղեկին բոլորին բարևում եմ, իրոք շատ հաճելի է տենց մարդկանց հետ մրցության մեջ մասնակցել, 100-ին էլ եմ բարևում, վստահ եմ, որ ինքը կհզորացնի այդ ավտոն ավելի շատ ու մենք առիթ կունենանք էլի իրար հետ քշենք ու տենանք ով է այդ գոնկի ժամանակ կրում, սենց կոնկուրենցիա եմ գցում մեր մեջ, ասեմ, որ մեր մոտ այդ կոնկուրենցիան շատ առողջ է, ես տենց ոչ իրանց կողմից, ոչ մեր կողմից, տենց գորոզություն կամ ինչ-որ ստից մտից ձևական բաներ չկա, սաղ ավտոսպորտում պետքա ինձ թվում է մեկը մյուսին հարգել ու համ պարտությունը ընդունել, համ չնեղվել դրանից, համ հաղթելուց կոպիտ ասած գորոզ չպահել, ինչը որ Հայաստանում շատ շատերի մոտ բացակայում է, իմ հետ շատ է եղել, որ պրոստը ինչ-որ մեկը, որ ուզում է քշի հետ, որ հետո ասի, որ ինքը քեզ կրել է, որ դրանից ոչ մի բան չի փոխվում, ես կարամ պաշտոնապես հայտարարեմ, իմ ավտոյի դրագիով ցույց տված թիվը 12.1 է կվոտերը, ոնց որ եթե ինչ-որ մեկը ինձանից արագ ավտո ունի, թող մտածի, որ ինքը ինձ կրել է, ես մենակ ուրախ եմ դրանում, վատ բան չկա դրա մեջ։ Հետո արդեն եկավ մյուս դասը, որ ну ճիշտ որ ասեմ, այս անգամ դասերն էլ էին փոփոխը, արդեն չեմ էլ հիշում դասերի անվանը կարգը, որ ձեզ ասեմ կոնկրետ որն է, բայց ավելի մեծ լիտրաժով մոտորներով 4 քաշողների դասը, այդտեղ մենք ունենք մի մեքենա, մեր Սամոյի 750-ն էր ու անկեղծ ասած այդ ավտոին ես շատ զարմացած եմ, որովհետև ինքը այդ պահին ստոկ ծրագրով էր քշվում ու M5-ին մաքսիմալ, դաժե ստարտը M5-ից լավն էր այդ 750-ը, ես զարմացած էի ու այնտեղ սաղ էին զարմացած, թե ոնց կարա ստոկ 750-ը M5-ին ուղակի ստարտից գրի, ու բնականաբար հետո M5-ը անցնում էր, բայց տարբերությունը շատ քիչ էր, հենց որ մենք դրանից էլ ենք գող, պրիտոն որ ավտոն ստոկ է, ապրի սամոն ստոկ ավտով առաջ անգամ մասնակցեց դրագ ռեյսինգին ու ունգավ էլի այդ դասում 3-րդ տեղը, մի խոսքով մենք ունեցանք 2 հատ 3-րդ տեղ, հույս ունեմ այդ 2-րդ տեղը մյուս փուլերում կշատանան ու կդառնան 2-րդ ու առաջի, ես շատ ուրախ եմ, որ մեր թիմի տղեկը ինչ-որ մի բան, մանավանդ որ առաջին անգամ մասնակցում են ու ինչ-որ պրիզավոր տեղ են բռնում, այդ շատ մեծ մոտիվացիա է, հենց որ հույս ունեմ մյուս դրագ ռեյսինգներին ավելի լավ կպատրաստվենք ու ավելի լավ ռեզուլտատներ կտանք, ձեզ էլ կուրախացնենք մեր այս լավ վիդեոներով, նենց որ բաժանորդագրվեք մեր էջին, չմոռանամ ասեմ, որ այսօր Իսոյանի ֆիրմային մայկով եմ, ով ուզում է սենց մայկ եք ունենա հորոսկոպի նշաններով մեջքին, գրում է այս Instagram-ի էջին ու Իսոյանից մայկ եք պատվիրում,
դե բացի մայկեքը Իսուանը, այն որ աշխարհի ամենալավ ֆոտո ու վիդեո, ինչ են ասում դրան։ Մի խոսքով լավ վիդեոների ու ֆոտոսեսիաների համար էլի Իսուանին եք դիմում։ Մեկ էլ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ԿՊ Արմենիային, այս լոգոն տենում եք ասեղնագործած, այս իրանց ձեռքի շնորհքն է, եթե ինչ-որ մեկին պետքա տենց ասեղնագործության հետ կապված աշխատանքներ, ներքևը կթողեմ իրանց Instagram-ի էջը, կարաք գրեք իմ անունից, հաստատ գող կմնաք։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ վիդեոներին, հույս ունեմ ձեր դուր է եկավ այս վիդեոն, նենց որ այս վիդեոն վսյո կդրվավտը։